Եթե տակ մրցակցության սահմանում ավելի հեշտ կլինի այդ հարցին պատասխանել, որ Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանին հայլուրը հիշեցնում է, որ Մոսկվան հաճախ է արևմուտքին մեղադրում, թե հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման անվան տակ փորձում է Ռուսաստանի ոտքը տրորել Հարավային Կովկասում և դուրս մղել տարածաշրջանից։ Ըստ Գրիգորյանի, մրցակցություն չի կարող լինել, քանի որ Բրյուսելն ու Վաշինգտոնը խաղաղության պայմանագրի որևէ տեքստ կողմերին չեն ներկայացրել։ Մենք ոչ մեկի Բրյուսելից որպես թուղթ կամ Վաշինգտոնից կամ որևէ այլ մայրաքաղաքից չենք ստացել խաղաղության պայմանագրի վերաբերյալ։ Գրիգորյանը պարզաբանում է, որ այս պահին Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի տեքստի երկու տարբերակ կա։ Մեկն առաջարկել է Ռուսաստանը, մյուսը այն տեքստն է, որը Հայաստան է ուղարկել Ադրբեջանը։ Կարևմուտքը որևէ տեքստ մեզ չի առաջարկել։ Արևմուտքը փորձել է միջավայր ստեղծել բանակցության համար։ Մոսկան եւս այդպիսի միջավայր փորձում է ստեղծել։ Անվտանգության խորհրդի քարտուղարի խոսքով, թե Բրյուսելից, թե Մոսկվայից ստացած մեսիջները մի բանի մասին են։ Երկու կողմի համար կարևոր է, որ խաղաղություն հաստատվի։ Բայց Մոսկվայից այլ մեսիջներ են հասնում մեր տարածաշրջան։ Վաշինգտոնն ու Ֆրանսիան կանգնեցրել են Միսկի խմբի համանախագահների աշխատանքը Ղարաբաղյան հակամարտության կարգավորման հարցում։ Այս մասին հայտարարել է Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչը։ Մարիա Զախարովան կրկին հիշեցրել է, որ Եվրամիությունը ուզում է դուրս թողնել Ռուսաստանը Հարավային Կովկասի գործընթացներից։ Ըստ նրա, դա է պատճառը, որ Բրյուսելը ցանկություն ունի երկարաձգել Հայաստանում իր դիտորդական առաքելությունը։ Мы же знаем о стремлении Брюсселя любым. Մենք գիտենք, որ Բրյուսելն ամենքեր փորձում է միջնորդի դեր ստանձնել Երևան-Բաքու հարաբերությունների կարգավորման գործընթացում, եւ այդպես ուզում է փաստացիր ներկայությունը հաստատել տարածաշրջանում եւ այնտեղից ի վերջո դուրս մղել Ռուսաստանին։ Դա նրանց երազանքն է։ Մենք բարձրաձայնել ենք մեր վերաբերմունքն այդ հարցի շուրջ։ Мы озвучивали наши отношения. Իսկ Հայաստանի ցանկություն այն է, որ մինչև տարեվերջ Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիր կնքվի։ Այդպիսի ցանկություն Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղարն էր հայտնել մեկ ամիս առաջ։ Ինչու չի ստացվում։ Ադրբեջանը խոչընդոտում խաղաղության պայմանագրի կնքմանը։ Արմեն Գրիգորյանը հարցին ուղիղ չի պատասխանում, ասում է, թե Հայաստանն ամեն ինչ անում է դրա համար։ Մենք մեր ջանքերը կներդնենք, որպեսզի մինչև տարեվերջ խաղաղության պայմանագիր ունենանք։ Հայաստանը իշխանության իր ամբողջ ջանքերը ներդրել է, որպեսզի կարողանանք մինչև տարեվերջ ունենալ խաղաղության պայմանագիրը։ Հիմա ավելի մոտիկ լինել լով տարեվերջին դժվար է ասել, որ մինչև տարեվերջ կստացվի, բայց մենք շարունակելու ենք աշխատել։ Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղարի խոսքով շուտով պատրաստ կլինի հայկական կողմի պատասխանը խաղաղության պայմանագրի ադրբեջանական առաջարկի վերաբերյալ, իսկ Արցախի մասին խոսք կա խաղաղության պայմանագրում։ Գրիգորյանի խոսքով դեռևս վերջնական որոշում չկա խաղաղության պայմանագրով, թե առանձին միջազգային մեխանիզմով է լուծվելու Լեռնային Ղարաբաղի հիմնահարցը։ Կարնե Մանգասարյան, Նորա Շարբաթյան և Արմեն Ապրեսյան, Հայլուր։